Ուրեմն այսօր կատարվեց մեր ազգային ավանդական հրաշալի տոնակատարություններից մեկը՝ Տիարնտարաջի արարողությունը, որ ժամանակին եղել է շատ հանրային հնչեղության տոնակատարություն, իսկ վերջին շրջանում կարծես թե մի քիչ նվազել է եւ հիմա մենք փորձեցինք ավանդությունը վերականգնել, այսինքն տոնի հնչեղությունը դարձնենք հանրային, եւ քանի որ մայրաքաղաքի կողմից էլ օրը հաստատված է իբրև նորապսակների օրնությանով, ավանդույթ են ստեղծում, որպեսզի եկեղեցում պսակված զույգերը համախմբվեն, միմյանց ճանաչեն, միմյանց հետ ընկերանան, դառնան մեկ ընտանուր ընտանիք, եւ հիշեն, որ իրենք նույն մայր եկեղեցու զավակը, նույն ազգի զավակը, հայկական ավանդական ընտանիքը եւ այդ ընտանիքի ամրության գաղտնիքները։ Հուսանք, որ ձեզ յուրաքանչյուրից կօգնի, եթե իհարկե դուք իրան օգտագործեք։ Մոտեցեք նորապսակներից, մոտեցեք, շնորհավորեցեք, բաժակ վերցրեք, շնորհավորեք միմյանց, ահա, ու բոլորին, շնորհավորեք, ժողովուրդ։